Masa durduğunda daha baş ağrıyor bu arada. İki kişi bir tane tek. Yıl arta rahat geliyor. Սյունեցի ես աղջիկա, Դավիթյան, շնորհակալություն ձեզ, արդար գործի վրա եք, ապրեք դու, կորտնվեք, աստու գործն եք անում, շնորհակալություն, շնորհակալություն ձեզ,
Ժուրնալիստիկայի ֆակուլտետում չեն ասել, որ ացը խանութում ացը ծախում։ Չէ, ժուրնալիստիկայի ֆակուլտետում ուրիշ բան է ասել, եթե չարենք մարդին խոսք ունենք ասում, կարանք դրամադրենք ասում։ Սա գնում ենք։ Դե, ոնց ես, լավ ես, առողջ ես։ Արդեն 8000-ից ավելի ստորագրություն։ 40000 բնակչության դժգոհ է դրա համար։ Մենք ակցիա ենք կազմակերպել։ Ստորագրահավաք ենք անում։ Մոտ 10000 ստորագրություն ենք հավաքել, որ դիմենք վարչապետին, որպեսզի այդ որոշումը նախարարի կողմից վերանայի, այդ ակցիան համեմատի։ Դուք ինձ որպես արգային ժողովի պատգամավոր խնդրում եմ ներառությունների սահմանները օրինակի դնել։ Մենակ քաղաքացիներ, մենակ Ջարեգավան համայնքի բնակիչներ։ Բայց որպես խմբակցություն դեզ են ուղարկել, էլի։ Ես եմ փակել անձնագրայինը։ Ուրեմն մի ամիս առաջ, ուրեմն նախարարը Հովարի։ Մինոթը դերակ պահենք ախտի մարդը։ Արոս դրավոր խոս լսվի։ Լսվի, լսվի։ Անախտար ջան, խանգարում է։ Ուրեմն նախարարը, կարոն պատգամավոր, նախարարը Հովարի 16-ին հրաման ա ստորագրել, որով բաժանումները մի քանի միացել է իրար։ Մենք միաց նամակ ենք գրել, ավելի շատ մեր ավականից ինչի համար է բան արել, օպտիմալացնել նպատակը որն է, պատասխանել է, որ ծառայությունների որակը բարձրացնելու համար, չգիտեմ, այս բաները, բայց ապա իրականում ստացվել է, որ երկու մեր աշխատակիցներս վերցրել տալիս են հրազդան, 40000 ճարեցավանի, 70000 հրազդան, 70000 ծախսավան, ըստ 140000 բնակչության բնակավայրերը մի 140 մետրով ծառած 140 մետրով տարածքով տրամադրեն հերթեր, առավոտ ժամը 7-ը, ժամը 6-ը հերթեր, չգիտեմ ինչ մնա դա հավուր բոլորն են սարքե գնա գալ։ Իվան դա մենք ում հետ կարամ կամ փաստաթենք որ հերախոսը համար է որ դեճանաչում եք։ Հա, վարքանը գիտի։ Վարքանին ասեք, վարքան։ Հիմա մենք հիմշապտերը ունենք քարակտերը տրամադրել կարամ կամ եթե ես ես կում եմ այդ Շնորհակալություն։ Բարի ու ձեզ։ Լավ եք։ Դուք ուսանող եք, թե ճարիճավան չեք։ Ճարիճավան չեք։ Ասացի՞ք։ Ես ցավոք չէի, հա, որ տարհանել են։ Հեղափոխվել եք, թե ինչ եք տեսել։ Հեղափոխվել եք եկել։ Եկել են
մեկ արծաթ։ Չէ, ես համարից եմ։ Համարից։ Հա։ Երբ էլի։ Պատմեք ինձ։ Այսինքն լուսավան եք։ Հա, ես լուսավան եմ եկել, ես չեմ ճանաչում, շատ եմ ուզում։ Համար խաղը նայեք ինչ են որ։ Իմի ես ես լավ եմ ճանաչում, բայց այս ժամանակը ինչ է։ Մի լավ եմ ճանաչում։ Հաստոս։ Հաստոս։ Ես է տարապար եմ չինում։ Անի մաս կյան կայր։ Մեկյան խաղն այմ արդում։ Որ ունես մասկը։ Սամբողջը դրա մասին է։ Ուժը խաղացուս կա ձեր մոտ։ Բոլորը դառնա, չէ՞ դրոսնի ասկերը։ Իմ մանկությունն է, ես կողմերում եմ արդեն։ Դա համար եմ ասում, դու եմ ասում։ Ոչինչ, էլ ես ենց էլ աշեն գյալի։ Չէ, պատկան չկան։ Հրավն է զեմը։ Ես էլ պապական սև կարեցի։ Հանջոր
Երբ է կառուցվել։ 6 տարի է։ 3 տարի կան հայերեն հակում։ Հա։ Որտեղից եք դուք։ Ես Ինքաստանից եմ։ Լավ հայերեն է սովորեցել քեզ, հա։ Ապրես։ Հովանյա։ Բայց ասում են դպրոցից անում են, թե քչացնում են ժամերը։ Միջևա ոնց որ քչացրել են։ Քաղաքի կողմ։ Բոլոր ձեր մարդկանց տոշակարումների կողմ։ Բացառական կողմ։ Ընդամենը միակ զուգարը։ Այստեղ։ Ընդ քանդված ոչնչացու։ Ուղղակի մեր խնդրանքը դուք կարաք մենք օգնենք։ Այս զուգարան այստեղ։ Ո՞վ։ Ասեք վերականգնեն դոնես մա։ Մեկն մի խնդրանք, որ այս ձևի մի հատ նավես։ Ավանդավորների պատճառով պատմել է, ավանդավորներն եկել առել է 10-15 քան տարի առաջ։ Չէ, 91 թվերին, 91-ական, այսինքն անդրանիկ ո՞ն պատկանում է։ Ես պայմանությամբ եղել եմ ավանդական սուպերմարկետում։ Ուտավեն են գույքի պետական կառավարմանը, ավանդավորներն եկել առել են։ Անդրանիկ Մարկարյանը կոպիտը վերցրել է, տվել է հայարակելական եկեղեցում, որ ոչ մեկը չի առել։ Փրկել է։ Դրպես հայարակելական եկեղեցում դիմել են, ես հիշում եմ մի քանի անգամ, բայց այս խնդիրը չի լուծվել։ Խնդիրը լուծվել է, հայարակելական եկեղեցին ասել է, դուք բան արեք, ներդրում։ Եթե մի հոգի պատրաստ է ներդրում անի, մենք էլ ենք պատրաստում, բայց դա կրթական, գիտական չի կարա վերադարձի նորից համայնքի։ Եթե վերադարձի համայնքի քանդվի լրիվ։ Պետք է ծառայեցվի երևի, թե երևի ծրագիր ունեն։ Ես ուղղակի տեղա կամ համայնքի ավականը հատրակ։ Այո, հենց հավորպես համայնքի ավականը հատամի պատասխանեցի։ Ո՞վ պետք է քանդի, որ վերադարձի համայնքին։ Եթե վերադարձեն համայնքին, համայնքը այդ ուժը չունի ֆինանսական, որ իրան կամ վերակառուցի կամ պահպանի։ Հիմա առաքելական եկեղեցին շատ է քիչ պահպանում։ Բայց հիմա էլ է քանդում։ Դե հենց էլ է մասը։ Ժամանակ գոնե ընտրա տեղամասը ծառայմի շենքի, մետը չկա։ Դե ձեր հարցին պատասխանեցի ես, որ եթե ինքը վերադարձվեց համայնքին, ավելի շատ բան կլինի։ Չէ, կարող ներդրող գտնել։ Որ հիմա էլ ներդրող գտնվի, հիմա էլ պատրաստա հայարակելական եկեղեցին անհատույց տա։ Հաջողություն։ Շնորհակալություն բոլորին։ Լավ մնաք։ Բարի։ Հաջողություն։ Բանը այդ նկարին է։ Միացեք։
Հայր ջան, հաջողություն ձեզ, աստված ասի բոլոր։ Ձերնին ապրեք։ Amançmen. Absolutely.
Բարի օր, ժողովուրդ։ Լավ եք։ Բարի, բարի, բարի։ Հա, լավ եք, դու ո՞նց ես։ Բարի օր։ Բարի, բարի, բարի։ Լավ եք։ Երևի ջան։ Օ՜, լավ եք։ Բարի, բարի, բարի։ Եթերեն չի փախամ դա քանը։ Ռիզիկա որտեղ։ Վախեցած է։ Այս գլխարկը անցան անգամ ասում են ինը չէ, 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 ինը չէ,
բազան մարդկանց վերաբերմունքը ունեին, ինչ մտահոգություններ, չէին ասում, վերջը ես են գործունել, ասում են միայն հաղթանակ, երկու խանութ են մտել լավաշին, դեմ դիմաց, գնացել ենք հրապարակում էր մեծահասակներն էին, ինես տաղավարներն, փողոցներն էին, շատ ընտիր, շատ, շատ ուրախ ենք էին. Հայր ջան, բարի օր. Ինչ եմ տեսնում, հայատես ամբողջ գործընթացում առնախ մենք տարբեր առարկներով խոսել ենք մեր երևարված հայրենակիցների մասին, թե Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության, թե այն իմաստով բոլորին։ Մարդը ասում է, չէ, երկու ամիս են թող դիմանան ամեջ լավը։ Արդեն քանի տարի է, 4, եւ հավելյալ նաեւ հետագայում տեղ ունեցած, ասում են, մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը ճանապարհից առևանգված մարդիկ։ Հիմա ինչ է տեղում, այս ամբողջ գործընթացի մեջ Հայաստանի պետությունը ոչ մի քայլ չի արել, ամենամեծ խոչընդոտը ինչքան էլ զավեշտ են չէ, այս մարդիկ են, այս կառավարությունը, այս չարիքը, դուք որևէ ձայն լսել եք Հայաստանի իշխանությունից, չեք լսել, չեք լսել ընդհանրապես, ժամանակին ինչ էին աղաղակում, չէ՞, հերոս գերիներ, հերոս գերիներ, ինչ էին ասում, որովհետև իրենց քվեր, քվեն անցավ, գերիները չկան, արդեն դավաճան են ինչ, սա են ես մարդկանց, նկարագիրը սա է, եվ այո, միջազգային հանրությունն էլ արձագանքում է այն բոլոր գործողությունը, որոնք տեղ ունեն քո իշխանության կողմից, իսկ իրենք ամենամեծ խոչընդոտն են, արգելքն են, բացի այն, որ ոչ մի բան չեն անում, չէ, ասում եմ միջազգային հանրությունը ինչպես է արձագանքում, ինչ միջոցներ են գործադրում մարդիկ, ինչ ջանքեր, ի վերջո մարդկանց պահել են կալանքի տակ, չէ, բանտերում, զանազան խոշտանգումների պատմություններ են լսում, այս ամբողջ պրոցեսում, այս ողջ գործընթացի մեջ ուր է Հայաստանի իշխանությունը, չկա, որտեղ իշխանություն գոյություն չունի։ Սրբազան, շարժման հաջորդ փուլը որն է լինելու, հիմա խորհրդարանը գնաց Արցախ, խորհրդարանական մակարդակով հնարավոր չէ ոչ իմպիչմենտ իրականացնել այս ամիսներին, ոչ որևէ այլ գործընթաց, փողոցում էլ շարժումը այդպես տեսնում ենք, շրջում եք մարզերով, համայնքներով, մարդկանց հետ հանդիպում եք, ինչ կասեք, սրա հաջորդ շարունակությունը որն է լինելու։ Մեխ, որ շարժում իր տրամաբանական շարունակության մեջ է, հունիսի 12-ին կամ 13-ին արդեն ժամասին հայտարել են, որ հաշվի առնելով են արյունատենչ նկարագիրը, որ այսօրվա չարիքն ունի իր բոլոր արբանյակներով անդերձ, շարժում է իր
գործողությունների իմաստով իր մեթոդաբանությունը մարտահրավերները փոխել։ Հիմա մենք այցելում ենք մարզեր, մարդկանց ենք հանդիպում։ Այս մարդիկ բոլորը շարժման մասնակիցներ են եղել, մեծ մասը գոնե տարբեր իրավիճակներում հանդնախ քաջալերելու, գոտը պնդելու, այսպես ասած, առիթա մեզ համար։ Երկրորդը նաև կազմակերպչական իմաստով խոսելու, թե յուրաքանչյուր համայնքում ինչ է տեղ ունենում, ինչպես է տեղ ունենում։ Եվ այսպես շարունակ։ Դուք վերլուծել եք, թե ինչ սխալներ եք դու տվել այս ընթացքում։ Սխալների խնդիր չկա, կան որոնց պատճառով չհաջողեց հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Բայց ով է ասում, որ չի հաջողել։ Դե ամեն այնտեղպես ինքը դեռ կառավարությունից չէր ավարտել։ Հիմա ձեր արձադրումը ճիշտ չէ, ուղղակի։ Ճիշտ անկյունից չի, լավ, այդպես ասեմ։ Որովհետև այս ամբողջ գործընթացը շարունակական գործընթաց է, կան տեսանելի մաս, կան անտեսանելի մաս։ Սա մեծ պայքար է։ Պարզապես դուք կոնկրետ ժամկետներ հստակել եք նշել, այդ օրերը անցան, չէ՞։ Ինչքան որ փորձել ենք անելու, հաջողելու, հասել ենք նրան, ինչ որ տեղի ունեցել։ Հիմա երկրորդ փուլն է սկսել։ Ես ոնց հասկացա, նախկինում դիմադրության շարժման նպատակներ Արցախի հանձնումը կանխել է, այս անգամ Կիրանցում սահմանազատումն ու որոշ տարածքերի հանձնել է կանխումը, բայց երկուսն էլ Արցախը հանձնել պաշտպանությունը չկանխել։ Երբ որ սահմանափակեք, խնդիրը Կիրանցը, Արցախը միայն չեն, սա շարունակական աղետը, որի մեջ մենք գտնվում ենք։ Ուղղություն գալեն հաստան Չարանցաբան, օրինակ Չարանցաբանը հանձնելու որ լինի Պաշինյանը, ամբողջ իրաքը մի վարկյան, բայց ճիշտ հարց չեք տալիս, էլի խնդրում եմ, հարցը ճիշտ ձևակերպեք, հարցի էությունը ճիշտ ձևակերպեք, նայեք, այս շարունակական աղետին մի լուծում կա, ուրիշ լուծում չկա, թիրախն է, չարիքը եւ վերջ։ Դեր ասած չարիքը հերթով հանձնում է։ Հերթով հանձնում։ Հերթով հնարավոր։ Հերթով հանձնում է, մենք էլ այս դրա համար այս պայքարի մեջ ենք, որ կարողանանք ի վերջո իրեն հերացնել, որպեսզի հանձնումը կանխվի։ Այսօր փաստան սեպտեմբերին լինելու ակտիվ գործողություններ, որովհետեւ երբ ամբողջական պատրաստ կլինեն, այս ամբողջ գործընթացներից հետո։ Միկրոֆոն պետք չէ, այնտեղ հեռավորություն է ստեղծում միշտ։ Եթե դրսում մարդիկ կան, ասեք թող գան, էլի։ Սվետանուրը անցեք, անցեք մի վարկյան, աղոթքով սկսենք միասին, անունոր եւ որդվո եւ օգնույն Սրբո, ամեն, իմաստություն Հոր Իսուս, տուր մեզ իմաստություն, բարին խորել, խոսել, գործել առաջիկո ամեն ժամ, չար խորութներից, խոսքերից, գործերից փրկիր մեզ և ողորմիր քո արարածներին և ինձ բազմամեղից, ամեն։ Այո, աշխատում է։ Հա, միացրա, չէ՞։ Հա, այո, այո, Մարգերիտ Չարենցավան, այսօր մեզ հյուր է եկել Սրբազան շարժման առաջնորդ բարձրաստիճանը և ազգային ժողովի պատգամավոր Գառնիկ Դանելյանը։ Սկսենք Սրբազանը կբացի, թե Գառնիկը։ Բայց ժողովուրդը քեզ է պահանջում։ Քեզ են կարոտում մարդիկ, մենք ինչ։ Սերի Չարենցավանցիներ, ողջունում ենք ձեզ ուրախ ենք այս ձեր գտնվելու համար։ Մենք
հրազանցին այստեղ եկել շատ ջերմ համար մենք ունեցել հրազանում մեր հայրենակիցների հետ, կիսվել մեր ծրագրերով, մեր նպատակներով, մեր անիմիսներով, մեր հարգաշան հրազանի մեր քույրեր պայմաններին, ու հիմա արդեն մեր երկրորդ խանգարը Չարենցավանի և ուրախ ենք, որ ձեզ հետ պատիվ ունենք համատարելու, ինչպես նշեցինք, սրբազան պայքարը, որ ոսկից գրանք Կավուշից, Կավուշ խանգարների շարժումից ծնվել է սրբազան պայքարը, և ինչպես ես հրազանում ասեցի, այս մարզի այս հարազաշրջանի և պայրենք ու գույրերը շատ կարևոր մասնակցություն են ունեցել այս պայքարին, այս իրապես սրբազան պայքարի, և ուզում եմ անգամ ևս շնորհակալություն հայտնել ձեզանի ձեր աջակցության, ձեր ներդրումի այս ամիսների օրերի ընթացքում ցուցաբերած բարձր հավասարակության Էրիկ Լուիսի Հավատի, որ դուք Էրիկ Անդրդունջ բադելաս բոլերի այսպես ասած միացել եք պայքարին, և այդ պայքարը շատ ավելի ուժեղացել և զորեղացել է հատկապես և առանձնապես ձեր մասնակցության։ Ես ձեր մեկ հանգամանքը շնորհակալություն հայտնել ձեզանից։ Ես հիշում եմ, երբ որ Կավուշից մենք գալիս էինք և այդ Կարկուտի անձրևի տակ մենք մտանք Չարյացարան և Չարյացարանում ինչ ջերմ ընդունելության այդ ընդունելությունից հետո, այնհետև մեր պայքարը տեղափոխվեց Երևան, ունեցան բազմաթիվ հաջողություններ, կարողացան մեր ժողովրդի ենք մտավոր դիտակից և ազգանավեր հատվածին ողքի հանել, և այս օկուպացիոն ռեժիմի ցույց տալ, որ հայազգը հաշտ չէ իրականության հետ, ինչ որ իրեն հրացնում է։ Ասում են, որ հայ ժողովուրդը պայքարելու ի վիճակի չէ, և ինչ է, որ դրեն սեղանի խելոց տրատելու է առանց որևէ մի մտահոգության և առանց որևէ մի դիմադրության։ Մենք կարողացանք իրար հետ ցույց տալ, որ կարող է լուծել բազմաթիվ խնդիրներ ու հարցեր, եթե միասնականանք։ Եվ եկանք հասանք մի հանգրվանի, ամսի 12-ի մասին է խոսքը, և ուղիղ հրաման տրվեց ռեժիմի կողմից, որպեսզի մարդկանց վրա մրնակներ մետե, այլում հեղեն, և այդ հրամանը տրվեց ուղիղ ազգային ժողովի անգրոց։ Ինչ արեցի դրանից հետո բոլորը տեսել եք ինչ է կատարվել։ Անազատության մեջ հայտնվեցին այդ բազմաթիվ ընկերներ, որոնք անզնվիրաբար պայքարին նվիրեցին ամբողջ ընկերությամբ, նվիրեցին պայքարին, հարցի չարնելով հետ սոցիալական վիճակը, հարցի չարնելով, որ և առանձնապես ուզում եմ նաև իմ շնորհակալությունն իմ խոնարհումը հայտնել մեր արցախցի քույր երկրներին։ Այդ ամբողջ ընթացքում իրենք այդ հիշը իրենց սրտներում, այդ սոցիալական պրոբլեմների, խնդիրների առաջ կանգնած մեր քույրերը ու եղբայրները մի կողմ դրեցին այդ ամեն ինչը և լրացրեցին պայքարին։ Եվ այս իշխանությունները անգամ ստոր և ցածր գտնվեցին, որ անգամ այս ամիսների ընթացքում այն մարդիկ, որոնք որ պայքարին դուրս են եկել պայքարին, մեր արցախցի քույր եղբայրների զրկեցին սոցիալական աջակցություններից, նպաստներից։ Մենք վերջերս Արմավիր քրեականատարական հիմնարկում էինք և հարցրեցին մեր ընկերների, մեր աջակիցների, և իրենք միահամուր ասում էին, որ այս ամեն ինչ-որ անցնելը մեզ և մենք հետո անմիջապես լցվելու ենք այս պայքարին և ավելի ուժեղ ու ավելի երանգուկ է կով, ասիքն այդ անազատության մեջ պահելը մեր հայրենակիցների երբեք և ոչ մի պարագայում չի ընկճել։ Բայց մի դեպքի համար կուզենք
հիսվել է դեպքով ձեզ և վեց երեխաների հայրը, մեր արցախցի Կարմենը, որ վեց երեխաների հայրը, և իրեն այս ապիտարները իր ընտանիքի երեխաների զրկել է Հանապազորյա հացից, ապրոստից, մի բան համար, որ այս մարդը պատիվ և հայրենիք ունի, և չի ուզում իր երկրորդ հայրենիքը կորցնել։ Արցախը կորցնելուց հետո այս մարդը պայքարում է, որ Հայաստանի Հանրապետությունը շկորցնի իր տարածքները, որ այս իշխանությունները հեռանան, և ինչ արժանացել է նրան, որ չխչին իրենց բնորոշ վարվելակերպով վարկակցով, մտածում է, եթե նպասենի ձրկեն, ուրեմն այդ մարդը կդատարի պայքարելուց։ Ես ուզում եմ այդ իրենց անունից, այդ բոլոր տղաների անունից փոխանցել ձեզ, որ իրենք ողջունում են բոլոր շարժման մասնակիցներին, աջակիցներին, իրենք շատ ավելի որից են տրկում մեծ եռանդով մտնելու պայքարի մեջ, ես առհասարակ բոլոր այն մարդիկ, որոնք որ հետապնդվում են, որոնք որ հալածանքների են ենթարկում այս օրերի ընթացքում, դա ձեզ ավելի բուրելացնում, կամ ձեզ ավելի պնդացնում, և մեկ անգամ ևս մենք համոզվում ենք, որ գործում ենք ոչ թե հայկական իշխանությունների հետ, այլ թուրք ադրբեջանական տանդեմը սպասարկով մի խումբ այդ կողմից, որը հայկականությունը, հայարժեքը, Արցախը արժևորելու և գնահատելու կարողականություն չունի։ Եվ շատ երկար չեմ ուզում ձեզ ձանձրացնել, ես ուզում եմ մեկ երկու բառով խոսել մեր պայքարի հաջորդ քույրի մասին, և դրա համար էլ ես այստեղ ենք գտնվում, այստեղ ենք ունենում բազմաթիվ բնակավայրեր և մարզեր ու հյուրեր քաղաքներ, հանդիպում են հայրենակիցների, կիսվելու ենց է, խոսելու ենց է, իրենց մտահոգող հարցերին պատասխանելու և շատ ավելի ուժեղացած մտնելու պայքարի երկրորդ փուլ, այդ պայքարի երկրորդ փուլը մտնելու համար շատ կարևոր մեր կազմակերպված և համակարգված աշխատել։ Այն ինչ որ մենք տեսանք մայիսի 9-ին, բոլորից երբ հուզեց, երբ ոգևորեց, երբ ցույց տվեց, որ մենք 100 չենք, 1000 չենք, տասնյակ հազարներով կամ մեր նման մտածող մարդի։ Ինչ է մնում մեզ, մեզ նման մտածող մարդկանց հավաքել իրար գլուխ, ունենալ ծրագիր, նպատակ և հասնել այդ նպատակներին։ Դրա համար շատ կարևոր է մեր համակարգված և պլանավորված գործերը և աշխատելը, և այդ համակարգված և պլանավորված աշխատանքը պետք է կատարվի յուրաքանչյուր թողում և յուրաքանչյուր քաղաքում։ Մենք պետք է ստեղծենք այդ մտահոգ և մտածող մարդկանց աշխատելու, համատեղ գործելու այդ կորիզները, որը որ լինելու է մեր հաջողության վերաբերյալ։ Մենք արդեն Երևան քաղաքում այս օրերի ընթացքում ստեղծենք որոնային խմբեր, շատ կարևոր հանդիպումներ ենք ունեցել, որոնային բոլոր է ճանաչված մասնագետներ, բժիշկներ, տնտեսագետներ, իրավաբաններ, մշակութային գործիչներ, ազգի սերունդը հավաքված է Տավուշը անունով հայրենիքի սրբազան պայքարի հովը, առանց որևէ չափազանցության։ Ես ուզում եմ մեկ անգամ ևս ձեզ հավաստիացնել, որ մենք իրենց հասնել ենք մեր նպատակի, ոչ մեկ և ոչինչ մեզ այդ նպատակներից չի բաժանելու։ Եվ ինչքան որ իրենք ավելացնեն ճնշումը մեր նկատմամբ, այնքան մեր համոզում ավելի շատ է լինելու, որ մենք ճիշտ նպատակի ներդրում և ճիշտ ճանապարհին ենք գնում։ Եվ ես ձեզ խորհրդակցել եմ, ամեն անգամ փորձում եմ ասել, որ շարժումը մարել է, տապալվել է, իրենք մարված են, իրենք ամբողջությամբ տապալված են, տապալել են ամեն ինչ։ Հայաստանի Հանրապետությունում կա դիմադրություն, կա պայքար, որ չի դրելու իրենց ադրբեջանցի և դուր քույր և պարտերի հետ, այն ամեն ինչի, որ Արցախում են նաև իրականացել Հայաստանում, դրա համար է դիմադրված, որովհետև ուզում են ներսից վերցնել մեր ինքնությունը, ուզում են ներսից վերցնել մեր սրբազան հայրենիքը, սկսած ծառայությունից, սկսած դասավորներից, սկսած մեր երկրից, բարից, այս մարդկանց պայքարը ամեն ինչի դեմ է։ Իսկ մեր պայքարը դա պահելու պահպանելու։ Եվ ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ մենք միասի իրար հետ կարողանալու ենք վեր արժե գնաց ընտրի լուծենք։ Ես ոչ մի բան դրանք չեմ հասկանում։ Սրբազան օրարաշխորհության
Նախ ուզում եմ բոլորի մեր սերն ու գնահատանք եւ հենց սկզբից ասել, որ սա մեր նպատակը հանրային, այսպես ասած, հանրահավաքային հանդիպումը չէ, այլ ավելի շատ աշխատանքային։ Մենք այս ընթացքում ընդհանրապես տարբեր տեղեր երբ գնացել ենք, եւ եթե տեսնում եք մեր այցելուների թիվն էլ ավելի քիչ, ուրախ եմ, որ մեր երիտասարդները առավոտից իրազեկման գործողություններ են կատարում թե Հրազդանում, այստեղ էլ եք եղել։ Շուտով կլինի։ Հիմա դուրս են գալիս։ Աշխատանքային ավելի այցելությունը, նախ հանդիպելու այն բոլոր մարդկանց, ովքեր այս ժամանակահատվածում աննահանջ կերպով ներգրաված են եղել այս պայքարի բովի մեջ, բոլոր հնարավոր վայրերում, բոլոր հնարավոր գործողությունների մեջ։ Եվ բայց մինչև իմ խոսքը ուղղելու, ուզում եմ, ինչպես ամենուր, այստեղ էլ մեծ պատիվ է ինձ համար, եւ վստահ եմ ես բոլորիս համար, մեր նահատակ հերոս զավակների ծնողներին ողջունել, ի մասնավորի այստեղ մեր մեջ է, մեր շատ սիրելի, ու ծանոթացել եմ այստեղ, Գառնիկը ասեց արդեն, կարկուտի տակ ուղակի, մեր շատ սիրելի հայրենիքի մայրը, մեր տիկին Վիոլետը, եւ մեր նահատակ հերոսի Էրիկի մայրիկը, եւ ուսամ, որ առաջիկայինն էլ շատ բարի լուրեր կիմանանք իրենց ընտանիքից, Աստու զորությամբ եւ օգնությամբ։ Եվ հետեւաբար նաեւ ուզում եմ, որ այո, մենք ոտքի վրա մեր խոնարհումը հայտնենք եւ մեր ողջունումը։ Մեր հայրենիքի մայրերն ու հայրերը եւ մեր նահատակ զավակները մեր կյանքի առանցքն են կազմում։ Եվ մեր փապակն է, որ արժեքային դաշտում մենք ոչ թե իրենց սովորական մարդկանց վերաբերմունք ունենանք, այլ երկյուղով վերաբերմունք ունենանք։ Այդ ձեռքերը, այդ կյանքը մարդիկ են ծնել, մեծացրել, որոնց ընծայել են մեր բոլորի կյանքին, մեր պետության եւ մեր ընդհանրապես գոյությանը։ Եվ այդ պատճառով եմ անընդհատ շեշտում ասելու, իրենք մեր հայրենիքի հայրերը եւ հայրենիքի մայրերը։ Քիչ առաջ նաեւ իմացանք, որ հյուս մեր նահատակ հերոս զավակի Գեղամի հայրիկն է մահացել, հոգին լույսերի մեջ անջին, ամե Թաղուննա Հովանես Մադաթյան, Գեղամ Մադաթյանի հայրիկը, այսօր է ուղարկավորությունն է, իր հոգին է թող լույսերի մեջ անջին։ Ես Չարենցավանը որպես լուսավան եմ իմացել։ Այստեղ մեր Հրազդանում մոռացա ասել, բայց մասնավոր խոսել են թե Հրազդան, թե Չարենցավան։ Մորս կողմի ընտանիքը շատ մեծ են, այնքան մեծ են, որ կեսից ավելին չեմ էլ ճանաչի։ Բայց իմացել եմ, որ մերենք ասում ենք, գնենք Հրազդան կամ գնենք Չարենցավան, այդ մեր քերիների տներն են եղել, Մորաքրոջ քերի, Մոր Որեղբոր կամ երկրորդ, ինչպես եք ասում, երկրորդ, երրորդ եղբայր քույր։ Եվ ըստեղ լուսավանում եմ, մեր մանկության, պատանեկության տարբեր շրջաններ են անցել, ուղղակի թաղերն եմ հիմա շատ դժվար է կողմնորոշել, իրանահայերն էին, պարսկահայերն էին, հա՞, որտեղը սիրիահայ չէ, պարսկահայեր, ձեր քաղերն են, դուք էլ եք պարսկահայեր, որտեղից եք, Թերանից դժվար է, Ղարադարս, տեսակ, մենք էլ Սանգի բարանց ենք։ Այս ուրեմն Փերեցի, այսինքն, ուրեմն
կամ Չարենցավանում է եղել, կամ Աբովյանում։ Կամ Չարենցավանում է եղել, կամ Աբովյանում, այսինքն այն ժամանակ Լուսավանում, Լուսավան, ինչ փոխեցին Չարենցավան։ Չարենցի անվան։ Ուրիշ քաղաք թող դնեին Չարենցավանը։ Կարելի է չդնել։ Ուրեմն Լուսավանում է եղել, կամ Աբովյանում, շատ Պարսկայեր կային այստեղ խիտ բնակող, հիմա չգիտեմ ինչպես է, կա հիմա է կա, քիչ եմ մնացել։ Ուրեմն 84-ին, թե 85-ին, այդ ճանապարհները բացվել էին, մի շրջան Ամերիկայի են գնում բոլորը, չէ, ուրեմն 86-ին, ներեղություն, ուրեմն այդ ժամանակ էլ Սովետական Միությունն է, գիտեք, և այսպես կոչված պերեստրոյկա, գլասնստ, վերակառուցում և հրապարակայնություն։ Ուրեմն այդ շրջանը, նոր, այդպես ակտիվ շրջանը, բան, ամեն մեկ ինչ-որ բանը, կոոպերացիաներ էին բացում, չգիտեմ ինչ էին անում, մի քիչ սկսել է ազատ խոսքը, կամաց-կամաց, իբրև թե ազատ խոսքը, բայց դե Պրավդայի ճնշման տակ էր։ Ուրեմն այդ ժամանակ էլ եմ ասում, կամ Լուսավանում, կամ Աբովյանում, ինձ ավելի թվում որ Աբովյանում եղել, բայց Լուսավանը չեմ բացանում, դու եթե այստեղ եղել, ուրեմն դու կասեք։ Հավաքվում են առաջի քարտուղարը շրջանի, ով է եղել, հանդիպում, որովհետև բոլորը դիմումներ են տվել, որ գնում են Ամերիկա։ Եվ գալիս հավաքվում են, ասում են մեր քարտուղարը շրջանի, խոսում են, եւ այլն, ժողովուրդ ջան, ինչ է գնում, մի գնացեք, պարսկայեր հետ հանդիպում են։ Այդ Ամերիկա ինչ կա, որ գնում եք, եւ այլն, հեսա մեզ մոտ պերեստրոյկա է, գլասնոստ է, եւ այլն, գնալու ենք տանկ Ամերիկային անցնենք, տեսեք, կոոպերացիաներ են արդեն բացում, սա է լինում, նա է լինում, անցնելու ենք, հաստատ անցնելու ենք, մի խոսքով խոսում, դալիճից են մեր Պարսկայի լավ ծերունիներ կային, ծերը բարձրացնում, ասում են, ազգանուն չեմ հիշում, այս ժամանակ դուք ասեք, ընկեր ընդունենք, Սիմոնյան, շատ լավ բաներ ասեցիր, ասում են, բայց մի հատ խնդրանք ունեմ, որ հասնեք Ամերիկա, ինձ ցած դրեք, դուք ուր ուզում եք գնացեք։ Հիմա մեր ընթացքն է։ Ինչու եմ սա ասում, որովհետև սա այն մեր պատանեկան, մանկական հիշողություններն են, որ ամեն անգամ այս քաղաքները գալուց այդ նաև այդ ջերմությունն արթնանում։ Մենք գտնվում ենք մի այնպիսի շրջափուլում, որին մեր այս պայքարի բովանդակությունը կարևոր գնահատականները տվել և նաև կարևոր արձանագրումները կատարել մեր ընթացքը շարունակելու իմաստով, տեղ հասնելու, իջնելու, էլ չշարունակելու։ Ուրեմն այն ինչ որ տեղի է ունեցել, արդեն պարոն Դանելյանն ասաց, ես էլ անընդհատ խոսում, այստեղ էլ մարդիկ կա, երևի ասացի ձեզ կձանձրանա, բայց ոչինչ, ամեն դեպքում դուք էլ կսովորեք, կկրկնեք։ Ուրեմն այն ինչ որ տեղի է ունեցել մեզ համար, հունիս 12-ն է դրանից հետո։ Հունիս 12-ը այն Արյունալի, այո, չեմ չափազանցում, Արյունալի էջերից մեկն է մնալու մեր վերանկախության պատմության, որում ամենակարևոր բանն է սա, առանցքային, որում այն գործադրած իշխանությունը ժամանակին նույն գործերի իրենց բնութագրմամբ մեղադրում էր բոլորին, ընդ որում ասելով, որ փշալարերը այլևս ժանգոտելու են, մենք ծաղիկ ենք ջրելու ջրցան մեքենաներով, բնականաբար ռում գործածելը որն է, այդպիսի բաներ չեն լինելու, դարպասները բաց են լինելու ազգային ժողովի, սա ժողովրդի շենքերն են, իրենք ինչպես ուզեն կմտնեն, ինչպես ուզեն դուրս կգան, մոռացել էին, ասեմ, որ կարդոններով ոստիկանական շարքերի հաղթահարում պետք է արձանագրել, այդ չէին ասել,
Հիմա չեմ կարող ասել ատամիս։ Ուրեմն այդ հենց այդ մարդկանց կողմից է կիրառվում։ Ամենակարևոր արձանագրումը դա է։ Ես միշտ ասել եմ, մտածել եմ, որ կանեմ, բայց չեմ ավ, մինչև վերջին վարկյանը չեմ հավատացել, որ ի վիճակի են դա անել, բայց արել եմ, արել եմ, բավ չի, նաև վրան գնում են տարբեր տեղեր, ամենավերջին ստերը խոսելով, դե պարզ է, դիմակները պետք է փրկեն, չէ, ինչ որ ձևով, բայց չի փրկվելու, անհնարը դա վերացնել։ Եվ հունիս 12-ը մեզ շատ կարևոր հանգրվանի առջև է կանգնեցել, վերստին գնահատելու մեր ուժերը, մեր պայքարի մեթոդները, մարտավարությունը և բոլորովին նոր ճանապարհով սկսելու այն, այն ինչ որ մենք անելու ենք, լինելու է ավելի ներառական, ավելի աշխատանքային այս փուլում, և ավելի թիրախային, և որոշակի իմաստով նաև տարբեր գործողություններ, թե հրապարակներում, թե նրանից դուրս, որոնք ի վերջո բերելու են, հասցնելու են մեզ այդ մեր հրճակած ճշմարտության հաղթանակին։ Սա ժողովուրդ ջան, ես անընդհատ պիտի կրկնեմ, սա պարզապես իշխանապողության մասին չէ, սա մեր ողջ կյանքը վերապոխելու մասին է, ողջ կյանքը, մեր գիտակցությունը, այն աղավաղված, խոցված, այն ինչ հիմա դրսերում տեղի է ունենում, այն ինչի մեջ մենք բոլորս ապրում ենք, որը անհանդուրժելի է, տեսեք, մեր սիրելի արցախցի քույրերն ու եղբայրները, ինձ համար անհասկանալի է, որ մարդիկ ինչպես կարող էին տարիներով գնալ Արցախ, մեծ-մեծ փրթել, խոսել, այս անել, այն անել, ամենակարևոր, քանի որ իրենք մենակ այդ լեզուն են հասկանում, գնալ այս մարդկանց հաց ուտել, հաց ուտել և այդ հացը ուրանալ, ընդհանրը մի ռոպե, իբր իրենք տեղյակ էլ չեն, որ այդպիսի բան կա, հաց են կերել, էլ են պարելը չեմ ասում, են կենացնելն ու ճառերը չեմ ասում, են ամենաուժեղ երկիրը կամ գերտերությունը ասելը չեմ ասում, է մնացած բաները չեմ ասում, պարզ մարդկային այդ սեղանի վրայից օգտված հացը, և այդ հացն էլ կուրացնելու է իրենց, այդ հացի ուրացումը կուրացնելու է, և մեր ժողովուրդ այսօր հրապարակում մի քանի մեր արցախցիներից տեսան, տարիքով ավելի, մարդկանց պատմությունները ողբերգություններ են, բացի այն մեծ ողբերգությունը, որ տուն, տեղ, ամեն ինչ թողել եկել են, շիրիմներ, սրբարաններ, հիշողություններ, ամեն ինչ, բացի այդ մեծ աղետը ողբերգությունը, այստեղ գոնե ամոնքումը այստեղ չեն գտնում ինչ-որ չապով, Հայաստանում մայր այրենք, մայր, անունը մայրը չէ, մայր Հայաստանում, չեն գտնում, բայց պատճառը իրենք չեն եղել, որ այդպես եղել, այո, պատճառը այս չարիքն է եղել, չարիքը, դեմքով, տեսքով, քիչ առաջ Չարենցավ հրազդանում էլ եմ ասել, ատլետիկ կազմվածքով, երեսով, ները, ուղղակի մարմնացած ները, որը մահը բերում, դժբախտություն, ողբերգություն, բարև տվեցիր կրակն ասեմ ներում, շփվեցիր, կողքը կանգնեցիր, հաստատ մի բան պատահելու է, մի վայր այցելեց հաջորդելու աղետը, դրա մեծագույն վկայությունը Վարդենիսն է, երբ այդ նոր տարվա գիշերը տղաներին պարացնում էր, հետո 15-16 օր հետո հունվարին այրվում էին այդ տղաները, մեր հերոս տղաները, երկուսն էլ տավուշեցին են եղել, և ես տեսել եմ դրա նախորդով, թե ինչ են արել,
Երբ մեր տղաների մարմինները արդեն գիտեին ովքեր են, Աչաջուր համայնքից եւ Դիլիջան համայնքից, երբ ծնողները սպասում էին մոխրացած մարմինների վերադարձին, այս չարիքը Իջևանում խրախճանքի մեջ էր, պարեկային ծառայություն ընդունելով։ Եթե չի եղել այդպես, թող մեր թող ժխտեն, եղել է։ Ամբողջ Իջևանը գիտի դրա մասին, նույնիսկ երեխաները։ Այդ օրերին դեռ սպասում են, որ մարմինները բերեն, ընդամենը դրանից այդ իրենց խրախճանքից 1.5 օր հետո մեր Պավլիկի աչաջրի հոգեանգիստն են կարելում։ Այնպես որ ամբես չի, որ չեն իմացել, չեն գիտակցել, հակառակ երևի գիտմամբ էլ արել են, որովհետև սա սիրտը արյուն ու զոհ է ուզում, չարիքը ինչ պիտի ուզի, ները ինչ պիտի ուզի, դա պիտի ուզի։ Եվ իմ հայտնվելը այս պայքարի առաջնագծում հենց դրա մասին է։ Ես ուրիշ կռիվ չունեմ, քան այս չարիքին պոկելը, հեռացնելը, այս իր ամբողջ մետաստազներով տարածված մեր կյանքի մեջ, սուտը, թշնամանքը, ատելությունը, փողի մոլուցքը, իրենց աթոռների, պաշտոնների կարծես հորական տներից բերած լինեն, անհագ ծգտումը, սա է ամբողջ մեր իրականությունը։ Եվ այո, ին գտնվելը առաջնագծում այս պայքարի հենց այդ չարիքը վերացնելու մասին է։ Ես անդրադարձել եմ Սուրբաննայի մասին, ես մարդիկ չեմ չափազանց ժողով, եթե ես տեղեկությունը ասեցի, ուրեմն իմացեք, որ 100% չշմարտություն եմ, 10-տեղից եթե չճշտեմ, չեմ ասեմ։ Տուն գուշակ են բերում, թուխտուգիրանող են բերում, իրենց տուն, ամառանոց բերում են։ Հրդեհ ուրիշ բաներ էլ կա, որոնք ճշգրտվում են այդ կիմանակ ապագայում, կիմանակ ինչի մասին է խոսքը։ Այս բաներով են զբաղված, այսինքն գտնվում են լրիվ այդ հոգևոր չարիքի դաշտում, տիրապետության ներքո, եթե չասեմ մարմնացած ինքը ներկայացել ամես։ Դրանից ինչ պետք է լինի երկիրը, պետք է լինի այն, ինչի մեջ մենք գտնվում ենք, շարունակական ահետներ, չվերջացող ահետ, չընդհատվող ահետ, որին կոչված ենք ես և դուք կասեցնելու, հեռացնելու և կասեցնելու։ Ուրեմն հունիս 12-ը, ինչպես ասաց է, ջրբաժանը, մենք ամեն ինչ կարող ենք մեզ թույլ տալ անելու փողոցում, բայց մենք չենք կարել այնպիսի քայլ, որը կվնասեր, ոչ միայն կվնասեր, այլ կդառնար ուղղակի ողբերգություն մեր հայրենակիցների հետ։ Եվ միևնույն ժամանակ այս պայքարի ամբողջ տրամաբանությունն ու էությունը կփլուզվեր, և կշահեին բոլոր նրանք, ովքեր անապեր սպասում են, թե ինչպես են սպիտակ ձիով գալու հասնելու։ Եվ դա ենք մենք կանխել։ Շատ-շատերի քարտերը միգուցե խառնվել են դրսից, բան և այլն, չգիտեմ, բայց գոնե մեր իմաստությունը, և ես հավատում եմ տիրոջ կամքի զորությունն ու օրհնությունը, այդ պահին մեզ ուղղակիորեն թելադրեց դադար առնելու, ավելի սթափ մտածելու, ավելի հասկանալով, որ դիմացը ով է կանգնած, ինչի են պատրաստ, և ընտրելու այլ տարբերակներ։ Այդ տարբերակը կարող է շատերին երկարատև թվալ, բայց այդքան էլ երկարատև չի։ Հետևաբար մենք այդ երկրորդ շրջանն ենք գործել։ Որպեսզի չկրկնեմ ու չզանզացնեմ, այդուհանդերձ ուզում եմ ասել, առաջին շրջանը մամե մեկ իր գնահատականն ունի, խնդիր չի, ես էլ իմ գնահատականն ունեմ, բնականաբար։ Այս շրջանը մեզ համար և զուլալվելու, և մաքրվելու, և ուղիները պատկերացնելու, և միևնույն ժամանակ արթնացման շրջան է եղել։ Հրազդանում եմ ասել, հարցադրումներով, լավ ու վատ հարցադրումներով, հետաքրքրությունով և այլն, բոլոր առումներով։
ի վերջո ինչ-որ բանը մեր երկրում տեղ ունենում, որ մարդիկ կան են, այդ մարդիկ, ովքեր ապրում են տառապանքի մեջ, որոնք ոչ մի այլ շահ չունեն այս կյանքում, այլ մեկ շահ ունեն, իրենց պատիվն ու հայրենիքը, արժանապատիվ ապրելու ցանկությունը, ի վերջո ինչ-որ ձևով կարողանալու իրենց գլուխը բարձր լինելու։ Մի պաշտոնյա ժամանակին ասում էր, երբ խոսում էինք, դատախազն ձողում։ Եվ այն խոսում ենք, ասեց, մինչև է շարժումն է, դեռ շատ առաջ։ Ես ասեցի, փողոց եմ դուրս գալու, ասեց, ինչպես քաղաքական կյանքի, քաղաքական պայքարի պրոցեսի, չգիտեմ ինչ մասնակցելու, ոնց կլինի։ Ասեց, չեք բռնելու, չէ՞ մեզ։ Չէ, ասեց, բայց ինչպես կլինի, որ դուրս գաք փողոց դուք, հոգևորական Իվան Սրբազան, բայց դա քաղաքական գործընթաց է, դու դրան ես մասնակցելու։ Չէ, ասեց, հիմա քեզ հարց կտամ, դու պատասխանես։ Դու որ գնում ես քո գործընկերների հետ, Վրաստան, Ռուսաստան, այլ երկրների, հատկապես նրանք, որոնք մեր մերձակայքում են և ճանաչում են մեզ, ճանաչում են ես ամբողջ աղետը, գիտեն ինչ է, դու գլուխդ բարձր մամ ես գալիս իրանց մեջ, հպարտ-հպարտ քայլում ես, ասես ոչ, ասես այս ամենը դրա մասին է, որ դու գլուխդ բարձր կարողանաս քայլել։ Սա քաղաքական պրոցես չի որպես այդպիսի, հոգևոր բարոյական գործընթաց ամբողջության մեջ, երկրորդ բաժնովի շերտով էլի եմ կրկնելու ազգային ազատագրական պայքարը, վերադարձնելու մեզ մեր իսկ ատիպ նկարագրին, մոռանալու մի կողմ դնելու են բոլոր եկամուտ երևույթները, որոնք շատ հաճախ մեր կյանք ներդրվել են, մենք էլ սիրով վերցրել ենք ու խաղացնում ենք։ Եվ երրորդ, այո, քաղաքական լուծումներով, քաղաքական թևերով, քաղաքական գործիքներով, բնականաբար դա աշխարհի գործիքն է, այդպես էլ պետք է լինի, ուրիշ կերպ չի կարող լինել, բայց իր էությունն ու բովանդակությունը կա և մնալու է իր հոգևոր բարոյական արժեքը։ Մենք ինչ ենք ասել, հաշտություն ենք ուզում, որ լինի մեր կյանքում, լայն իմաստով, ոչ առանց արդարության և ճշմարտության։ Ուզում ենք, որպես ես ատելության մթնոլորտը վերանա մեր կյանքից, ես բաժան-բաժան կտոր-կտոր կոտորակված վիճակը վերանա։ Ինչ են մեր արցախցիներին, մեր հարազատներին, մեր արյունակիցներին, օրինակ եմ ասում։ Այո, ես չեմ զլանա կրկնելու, անցել անգամ մեր Տիկին Հակոբյանը, պարոն Հակոբյանը, էլով կարծես էր, Դավիթն է, չէ, ազգանունը, Գալստյան, պարոն Գալստյանը, և մյուսները մեր, արցախցի, մեր սիրելի պատգամավորներ, մեր փաթեթ են տվել, էլի ասում եմ, էլի ասում եմ, միայն դա կարդալը արդեն, քեզ, ինչ ասեմ, ցավ պատճառելը մեղմ ասած, միայն դա կարդալը ցույց է տալիս այն ընդհանուր ողբերգությունը, որ մեր կյանքում կա, մարդկանց տնից տեղից զրկել ես, եկել են մի կերպ հասել են իրենց մայր հայրենիք և այստեղ էլ ես զրկում։ Այո, տեսել եք Արցախի ներկայացության դուռը, բանը, դարպասը կոտրելու պատմությունը, տևական ճնշումները, ինչ է նշանակում դա, դեռ մի բան էլ իրենք պահանջում են, լուռ ու մունջ ոչ մի պահանջ չեն ներկայացնում ես մարդիկ, այդքան արժանապատվություն ու պատիվ ունեն, բայց հակառակը և ժողովրդի մեջ են ներարկել, այդ ոստիկանական շարքերը բա, դրանց ասացները, ժողովրդի մեջ լայն իմաստով ներարկել այդ բաժանումը դնել, մանավանդ ասելով ձեզ հյուրի պես պահեք, կարծես իրենք տանտեր են, մեկ էլ հյուր են ընդունել։ Եվ այդ ամբողջ արձանագրված ասում, միայն կարդալը արդեն աղետ ու ողբերգությունը, բայց եթե ամեն օր ֆիզիկապես տեսնես ու շփվես, ինչ է դա, թղթի վրա գրածը մի բան, որ փորձում ես պատկերացնել, բայց ապրածը, մենը հրապարակում մարդիկ ասում էին,
պատմությունները լսեք, մենակ բավարարը։ Եվ կանգնած ես դիմացը, եւ չգիտես ինչ ասես նույնիսկ մարդուն։ Ինչ ասես։ Սա հենց այն արժեքի մասին եմ ես խոսում, որը մենք ասում ենք, որ իշխանապողությունից ավելի է, եւ այս պայքարի հիմնական էությունը դա է, այդ փոփոխությունն է, մնացած իրեն լինելու է։ Այո, մենք երկրորդ փուլ ենք անցել, կամ երկրորդ սեզոն, այսպես ասեմ, երկրորդ շրջան, որը արդեն պարոն Դանելյանը նշեց, շատ ավելի թիրախային կազմակերպված աշխատանքը պահանջում մեզանից։ Շատ հետաքրքիր մարդիկ են հանդիպում, երևույթներ են տեղի ունենում, զարգացումները աստիճանաբար գնում են։ Եվ կարևոր թե մթնոլորտային իմաստով, հիմա քիչ առաջ Չարենցավան ես լայն իմաստով չեմ կարող ասեմ, բայց այն փոքրիկ տեղը, որ մենք այս կամ այն տեղը հացի փուռերն են կամ հրապարակներ, այդ փողոցով քայլելն է, հենց մարդկանց տեսնելն է, այս բոլորը վկայում են դրա մասին, որ մարդը, Հայաստանի Հանրապետությունը, ժողովուրդը փոփոխության կարիք ունի։ Եվ մենք մեզ տվել ենք այդ պատիվը, լինելու այդ փոփոխության գործիքը, միջոցը։ Եվ այո, այս երկրորդ փուլը դրա մասին է, նախապատրաստվել, պատրաստվել, ինչու ենք հանդիպում։ Քիչ առաջ ասեցի, նախ գոտե պնդելու եւ գոտե պնդվելու, այն բոլոր մտքերը, որոնք գոյություն են, բնական ճանապարհով, արհեստական ճանապարհով, այդ բոլորը փարատելու, մի կողմ թողնելու եւ ուղղակիորեն ասելու, որ մեր ճանապարհը սա է։ Մենք ուզում ենք, որ տարածքային իմաստով նաեւ մեր կորիզները կազմվեն, ոչ անպայման կուսակցականներով միայն։ Պետք է, որ անկուսակցական մարդիկ ներգրավեն, ովքեր լեցուն են կամ կուսակցությունները իրենց կառույցներով են գործում, իրենց որոշակի տրամաբանությամբ են գործում, որը գնահատելի է, ոչ մի բան չկա պահարակելի, բնականաբար, բայց միևնույն ժամանակ նաև են ոչ կուսակցական մարդիկ, ոչ այսպես կոչված քաղաքական մարդը, չէ՞, կա անքաղաքական, Հայաստան չգինեմ, իրենք ևս ներգրավեն, այդ տարածքային կորիզները, բջիջները, միավորները կազմվեն, մեր այսպես գծով գործելու համար շատ բան չեն կարողանում խոսել, ուղղակիորեն մեր տեսախցիկների առջև են գտնում, այդուհանդերձ մարզային պատասխանատուներ են կան եւ գործելու են, եւ այդ կապը լինելու է բոլորի հետ։ Հետևաբար իմ առաջին օրդորն է, որ այդ արձանագրումները տեղի ունենան մեր կազմակերպիչներ, թե երիտասարդների մասով տեղի ունենան, Սվետանը, արի գեղեցկուի, արի թող տեսնեն մարդիկ իմանան գեղեցկությունը ոնց է լինում, արի։ Այնպես չի, որ դուք գեղեցկուիներ չեք, բոլորդ են գեղեցկուի։ Ուրեմն ավարտից է համեն, այո, ավարտենք, այստեղ կազմակերպենք, այս պատի հետևը կմոտենանք մեր շատ սիրելի Սվետային, կարծանագրենք, կսպասենք ձեզ։ Հատկապես նաև քաջալերական կլինի մեր տարբեր աստիճանի և շրջանի երիտասարդների ներգրավում։ Եվ բոլորի բնականաբար, և նաև ինքը կասի արդեն, կբացատրի թե ինչպես։ Ուրեմն մեր նպատակը, մեր ծրագիրը դա է, շատ մանրակրկիտ կերպով պատրաստվել, ասեմ ձեզ, տարբեր ոլորտների ներառական իմաստով խմբեր են կազմվում։ Ըստեղից էլ, եթե մասնագիտական խմբեր կան կամ անձինք կան, որոնք կուզեն ներգրաված լինեն, ուղղակիորեն թող նշեն իրենց մասնագիտությունները, մենք այդ ավելի լայն կապի մեջ դնում։ Բժիշկներ կան, իրավաբանները կան, բարձր տեխնոլոգիաների մասնագետները կան, արվեստագետները կան, մշակույթի գործիչները կան, և այսպես շարունակ։ Եվ իմ
հորդորն է, որ դուք նշեք անպայման, թե դուք ինչ մասնակցություն ունեք, որպեսի նաև այդ ամբողջ կապը ցանցը ստեղծի։ Շատ կարևոր է։ Երկրորդը ուղղակիորեն ասեմ ձեզ, որ առաջիկային օրերը կմոտենան, կասեմ, նախ երիտասարդների հետ մեծ հանդիպումներ են, մեծ հանդիպումը տեղ ունեցել եւ մեծ առաջիկա ծրագրերն ունենք իրենց հետ կապված, որը կարծում եմ շատ արդյունավետ է լինելու եւ ես հիացած եմ ուղղակի մեր երիտասարդների, ինչ ասեմ, հանձնառությամբ ու պատասխանատվությամբ զգացումով, հայրենիքում կյանքը փոխելու ձգտումով, իրենց պետության կյանքը իրենցը համարելով, զուտ երիտասարդական իրենց հաճույքներից բացի նաև սխրանք և հերոսության միտված լինելով, ուսանողական միություններ են դրանք, կուսակցության, տարբեր կուսակցությունների երիտասարդների ներկայացուցիչներ են, ոչ կուսակցական ակտիվն է, որ շատ ակտիվ կերպով էս ամբողջ պայքարի ընթացքին ներգրաված են եղել, հիմա էլ առավոտվանից, ինչպես ասացի, իրազեկման աշխատանքներ են անում։ Եվ այսպես շարունակ, մենք բոլոր ուղղություններով զարգանալու ենք եւ առաջ ենք գնալու, ուրիշ տարբերակ չկա մեզ համար։ Այս պայքարի վերջնարդյունքը հաղթանակից բացի այլ ընտրանք չունի մեզ համար, ուղղակի ասել եմ մի քանի առիթով, մի քանի առիթներով ասեմ, այնտեղ մեջտեղը բան չկա, որ ասես, այստեղ հանգրվանենք, մնանք, չկա։ Կամ պարտություն եւ կործանումը ինքնության զրկում, կամ հաղթանակը վերել եւ ինքնության զորացում։ Ընտրություն է մեզ անում։ Եվ այդ ընտրության մեջ մեր ընտրությունը երկրորդն է, առաջինը չէ։ Իսկ ինչ մնում է հետոն, ինչ է լինելու, որ արդյունք են, էլի եմ ասելու, առանց ձանձրանալու, համե ինչ էլի հաղթանակ, հա, ինձ որովհետև հարց են տալիս, ասում են, այսինչ բանը հանձնեցին, այսինչ բա ինչ եղավ, մենք մի թիրախ ունենք գործելու, փորձը ցույց տվեց եւ փաստը արձանագրեց, որ եթե մենք տեղական մակարդակով փորձում ենք ընդդիմանալ, դիմադրություն ցույց տալ, նույնիսկ կռվելու, ասում ենք, իրանցում ինչ որ տեղի ունեցավ, միևնույն է, այդ հսկա պետական ապարատը այդ փոքրիկ դրվագը վերցնում է քեզանից, չես կարող, եւ շարունակական է այս աղետը, ինչ որտեղ պիտի կանգնի դա, այս բոլոր փորձներով անտեղ պիտի կանգնի այս աղետը, իսկ դա կանգնացնելու միակ եղանակը չարիքին հեռացնելն է, ստախոսին, վախկոտին և չարիքին հեռացնելն է։ Ուրեմն ինչ է տեղի ունենալու հետո, հետոն ինչպես ասել եմ, էլի եմ կրկնելու, որպեսզի անընդհատ ինձ չհարցնեն, ձևավորվելու է հաշտության կառավարությունը, իր օրակարգն է լինելու ներքին կյանքում հաշտության լայն իմաստով տարածումն ու ձևակերպումը, գոյացումը մեր բազմաթիվ շերտերի միջև, վերստին նիշեք, արդարության և ճշմարտության սկզբունքի վրա, լղոզված հաշտություն չկա, չկա, դա հաշտություն չէ։ Եվ մի բան է, մարդիկ երբեմն ասում են հանդուրժողականություն, համերաշխություն, չէ, սա հանդուրժելու մասին չի, համերաշխության մասին չի, հաշտության մասին է, շատ ավելի խորնուծանը։ Մենք կարող ենք հանդուրժող լինել այս կամ այն երևույթի նկատմամբ, բայց հաշտ չլինել միմյանց նկատմամբ։ Մենք կարող ենք համերաշխություն ունենալ այսինչ գաղափարի նկատմամբ, բայց հաշտ չլինել միմյանց նկատմամբ։ Հետևաբար սա համերաշխություն չի, սա հանդուրժողականություն չի, սա հաշտություն է, ուղղակի զղջալը այս ամբողջ ժամանակի ավերի համար, որ գործվել է մեր կյանքում։ Երկրորդ պարագան, արտաքին աշխարհն է, որը շատ կարևոր է, բոլոր ջանքերը ներդնել, որպեսզի կարենալ մեր երկիրը հեռու պահել այս աշխարհակաղակական բախումներից, որը ամեն օր սպասելի է սրանց պատճառով, և միևնույն ժամանակ նաև այդ ընթացքում մենք շատ կարևոր հարց ունենք մեր գերիների վերադարձնելու,
մեր արցախցիների վերադարձնը տուն, այստեղ էլ է տուն, ոչ մի տարբերություն, բայց մեր իրավունքը դա ռազմաքաղաքական ղեկավարության վերադարձն, այս բոլորի խոչընդոտը մեկն է, գիտեք, միջազգային հանրությունը չի, Հայաստանի պետությունն, Հայաստանի կառավարությունը, եւ միջազգային հանրությանը դասելու մենք հակաների քաղաքականություն պիտի չունենանք, բոլոր առումներով մենք պիտի նոր բարեկամ, դաշնակից, գործընկեր, հազար մի ճանապարհ պիտի ընտրենք ու գտնենք այս ամենադժվար իրավիճակում կարողանալու երկրի կայունությունը պահել, որը գոյություն չունի այս պահին, վստահելիություն ունենալ, հարաբերությունների մեջ ուղիղ լինել, պատեհապաշ չլինել մի պահի մի բան, մյուս պահի մի բան անելու, որը աղետների բուն պատճառն է։ Եվ երրորդը, ի վերջո ժամանակ հետո պատրաստել ազատ, արդար, թափանցիկ ընտրություններ մեր քաղաքական դաշտի համար, անշուշտ այնտեղ էլ մինչև այդ հասնելը շատ գործողություններ կան անում, որպես քաղաքական դաշտ են կարգավորվի, իրապես երկիրը սկսի պետությունը, պետականությունը քաղաքական դաշտի վրա հիմնված գնա առաջ, որպես էլ որևէ հոգևորական դուրս չգա պայքարի, որևէ այլ մարդ ստիպված չլինի ուղղակիորեն լծված լինել պայքարի, այլ այդ բնական յուրաքանչյուր պետության և պետականության կյանքում տեղ ունեցող իրադարձությունները տեղ ունենան, և այո, այն ժամանակ մենք ասենք քաղաքականությամբ չենք զբաղվում, քաղաքական գործիչներն են զբաղվում, կուսակցություններն են զբաղվում, մենք էլ փորձում ենք մեր լավագույնը ներդնել կյանքի զարգացման մեջ։ Իսկ հիմա ասելը քաղաքականությամբ չենք զբաղվում, այդ նշանակում մասնակից լինել աղետին, որովհետև երկրում քաղաքականություն որպես այդպիսի գոյություն չունի, պարզապես չկա, իրականացնողներն են, որոնք այսօր իշխանական լծակների վրա են, նրանք են, նրանք քաղաքականություն չեն իրականացնում, աղբյուրներն են որոնում, որտեղ ես փող բերել, իրենց գրպանները լցնելու, և ինչպես այդ աթոռները պահեն, որ հանկարծ մեքենաներից չզրկվեն։ Վերջերս իմացաք, չէ, ինչ-որ մի քանի միլիարդ նորից, 1.5 կարծեմ, կամ 1-2 միլիարդ գումար են հատկացրել, ինչ-որ քանակով մեքենաներ ձեռք բերելու, 47, 1 միլիարդ 35 միլիոն, պարոն Արությունյանը կոնկրետացրել, ահա Վասիկ, պատկերը դա է, էլ չեմ ասում աճած պարտքը մեր երկրին և աճող և շարունակական, ոնց որ թե ուզում են արտահերթ միս գումար են, ճիշտ եմ ասում, պարոն Դանելյան, այդպես բան կա, արտահերթ միս գումարելու և ես պարտքերը պարտք վերցնել են շոր գումարը։ Արդեն 6 միլիարդ իրանցորոք արդեն պարտք ավելացրել։ Եվ այսպես շարունակ, և այսպես շարունակ, և այդ բոլորը միասին են, հետևաբար դրանց լուծումը մեկն է, ինչպես ասել, չարիքը վերացնել։ Եվ այո, արտահերթ թափանցիկ ընտրություններ ազատ կազմակերպելու, և այն կարևոր նիշը սահմանելու, որ մենք միասին մեր պետականությունը, որը սրանք փշրել են, ուղղակի փշանքներն են թողել, այդուհանդերձ չեն կարողացել լիովին մոխրացնել ու ոչնչացնել, նրա վրա վերստին կառուցելու մեր տունը։ Ավելի երջանիկ սերուն չի կարող լինել, քան մենք, որ անցնում է ամբողջ տառապանքի միջոցով, բայց իրեն բաժին անկել տուն կառուցելու, չկա ավելի մեծ երջանիկ սերուն։ Եվ այո, մենք պետք է մեր կյանքը հեռավորությունից դիտենք, 20 տարվա հեռավորությունից, ինչ են ասելու մեզ մարդիկ, ասելու են ովքեր էին սրանք, այդ հայացքովը պետք ամեն մարդ տեսնի իրեն և տեսնի մեր ասորվա կյանքը և նրա շարունակականությունը։ Ես այդպես եմ ասում, ասել են, այս ամբողջ ողբերգությունը, տառապանքը, ցավը, այն ամեն ինչը, որ դուք մենք կրում ենք բոլորով, այո, դրանք առկա են, մարդկայնորեն նույնիսկ տանելի էլ չեն,
Որովհետև դու ունեցել ես հաղթանակի այդ մեծ վեհության երջանկությունը ու քո աչքերի դիմաց կորցրել ես, այն ինչ որ ձերք էր վերել գողացվել է քո ձերքից։ Հիմա այդ ողբերգության ընթացքի մեջ ես գտնվում, բայց դիմացդ հնարավորությունը կա վերականգնելու, տունդ կառուցելու։ Սա ի՞նչ մեծ պատիվ է մեզ համար։ Չափազանց մեծ պատիվ է, եւ բաժինը մեզ է ընկել, ուրիշ սերնդների չի ընկել, ուրիշներին չի ասել, մեզնից հետո չի պատահել, մեզնից առաջ չի պատահել, մեզ է պատահել։ Հետևաբար մեր ձեռքերում ամեն ինչ է։ Պատիվն էլ է մերը մեր տունը վերականգնելը։ Եվ ամեն մարդ այսպես պիտի մտածի։ Օրինակը կտամ, Տավուշում, երբ մեր այդ սահմանապահ ամբողջ գյուղերով ապրում ենք, ասում ենք, իր բոլոր խնդիրներով, կարծեմ սրա մասին ասել են, երբ մեր գյուղացիները սահմանապահ հերոս մարդիկ տարբեր խնդիրների պատճառով, որոշակի շատ էլ չեն դժգոհում, ճիշտ որ ասեմ, որոշակի արծարծումներ են խնդիր են անում, որ մենք էին անում, որ մենք սահմանին կանգնացենք, սահմանապահ ենք, ես ես դա էի ասում, ասում եմ, ժողովուրդ ջան, այս պատիվը ինձ ու ձեզ է տրված, ուրիշներին չի տրված, ուրիշները չեն կոչված լինելու չինարեցի, մովսեսցի, այգեպարցի, կոտեցի, պառավակարցի, բերքաբերցի, կիրանսցի, ոսկեպարցի, բաղանիսցի, ուրիշները չեն կոչված, բարեկամավանցի, այգեովիցի, վազաշենցի, ուրիշներինը չի, մերն է այս պատիվը, մերն է, որ մեզ ընկած է պատիվ մեր երկիրը, մեր դարպասները բռնելու, պահելու, դրանց ավելի մեծ ինչ կարող է լինել մեզ համար, ուրիշին չի տրված, ոչ մի ուրիշին, մեզ, մենք, եւ այսօր էլ ուրիշին չի տրված, մեզ է տրված, մեզ է տրված, նաեւ պատմության պատասխանատվությունը կրելու, բացի ներկայի հանդեպ, եւ մեզ է տրված այսօրը բեկելու, եւ բեկելու ոչ միայն հայաստանյան կյանք, այլ նաեւ ամբողջ աշխարհի տարբեր խաղացողների մտածումներ, որոնք կապված են եղել մեր կյանքի հետ։ Մենք մեծ, միգուցե առանց հասկանալու, բայց մտել ենք մեծ ճանապարհի մեջ, որը շատ բաներ է փոխելու եւ փոխում, նույնիսկ առանց իմանալու, շատ հաճախ, բայց հիմա այդպես է, եւ այս ճանապարհը մեզ համար միանշանակ է։ Մեղրիում ասել են մեզ, ամեն տեղ ասել են ուղուկ, ասել են մի ոտ չնահանջեք հանկարծ, մի ոտ կանգամ չնահանջեք, սա է ընդհանուր պատգամը, արագացոցնում են ամեն տեղ, ամեն տեղ։ Հետաքրքիր է, որ մարդիկ ասում են, ձեր բռնած գործին ներողություն, մեր բռնած գործին հաջողություն, ես սա եմ ուզում, ասել են պետք է անձնականացվի բոլորիս համար, անձնական լուծման խնդիր պիտի դառնա, վերացական, հավաքական անպատասխանատու պատասխանատվությունից դուրս պիտի գա, եւ այդպես պիտի գործենք մենք, եւ այդպես էլ գործելու ենք, եւ յուրաքանչյուրի թե հավաքական իմաստով, թե անձնական, անհատական իմաստով մասնակցությունը պատասխանատու կերպով կարևոր է, մենք պիտի եւ շարքերը ընդլայնենք, և մտքները հստակացնենք, և մեր համոզումները չշեղվեն, և նաև կարգապահություն ունենանք այս բոլորի վրա։ Եվ այո, մեր հաջողությունը, որը մեր անձնականը չի, թեպետ մեր անձնական խնդիրն է, մեր պետության հաջողությունը շատ հեռու չի, շատ հեռու չի, անկեղծ ասում եմ, մի են վերջի անգամ ասնեմ, հեռու չի, եթե մենք չհեռացնենք։ Այո, եւ այո, մեր կարգախոսը նույնն է, մտածումը նույնն է, առաքելությունը նույնն է, հստակ համոզվում, հոգևոր Հայաստանը հաղթելու է, եւ պետք է հաղթես թազա Հայաստանը, պետք է հաղթես։ Հրազդանում եմ ասել, միշտ էլ ասել եմ, մենք չպիտի հարցնենք հնարավոր է թե անհնար, մենք պիտի հարցադրումը անենք, անհրաժեշտ է թե ոչ, հնարավորի անհնարի հարց չի,
անհրաժեշտի է, ոչ անհրաժեշտի հարց։ Եթե մեր միտքը այսպես պետք է գործի։ Շնորհակալություն։ Հարցումներ ունեք, հարցումներ։ Եթե հարց չունեք, մի տվեք, այդ չկա։ Ունեք հարց։ Դուք մի հարց ունեք, թե չունեք։ Ասկերանի նախկին քաղաքապետ։ Բայց դրա հետ կապված է շատ ուրիշ կասկածներ ու վերլուծություններ կային, որոնք այդ հնարավորությունը միգուցե սահմանափակ էին մեզ համար։ Այն ինչ որ տեղի ունեցել մայիսի 9-ի, այո, միգուցե հնարավոր է ուղղակիորեն գնալ իշխանություն վերցնելու հետևից։ Ուղղակի։ Ինչ հետևանքներ կունենա դա, չեմ կարող ասել։ Բայց մեր նպատակը եղել է խաղաղ, ընկալելի ճանապարհով հասնել դրան։ Բացթողումներ ունեցել ենք, առաջնորդին իմ պատճառով։ Ես դա չեմ որևէ ձևով ժխտում։ Բայց միևնույն ժամանակ նաև մտածել ենք, որ մենք գործ ունենք բանական մարդկանց հետ, որոշ իմաստով բարոյականություն ունեցող մարդկանց հետ, և կարելի է նաև ոչ այդ ճանապարհով լուծումները գտնել։ Բայց կյանքը ցույց տվեց, որ
այդ ըմբռնումն էլ էր սխալ։ Եվ հետևաբար այս ամբողջ ժամանակի վերլուծությունը մեզ մի փաստի կամ մի մտածումի առջև է կանգնացնում, որ մայիսի 9-ին և դրան հաջորդով, մայիսի 26-ին, հունիսի 9-ին, մայիսի 11-ին շարունակական հրապարակում գտնվող մեր ժողովուրդը չի վերացել աշխարհի վրայից։ Եվ դա էլ ավելի մեծանալու է, էլ ավելի մեծանալու է։ Եվ բերելու է բնական հանգրվանին հասցնելու համար մեր ծրագրի իրականացմանը, որը ասում են ճշմարտության արտանակը։ Այո, ես էլ շատ կուզեի, մենք էլ շատ կուզեինք բոլորով, որ մի օրից մյուս օրը վերջանար։ Ոչ թե վերջանար պարզապես նրա համար, որ մենք հոգնել ենք կամ ինչ ենք արել, չէ, այլ այս աղետները մի օր առաջ, մի ժամ առաջ կանխելու, վարկյան առաջ կանխելու։ Շատ բացողներ եղել են, կապված, ես ուղղակի չեմ կարող այս պահին շատ մանրամասների մասին խոսել։ Եթե կուզեք, դուք մեզ համար շատ հարգելի մարդ եք, մեր ասկերանի քաղաքապետն եք, առանձին կհանդիպենք, լիքը բան կպատմեմ ձեզ, ինչքան որ պետք է որ իմանաք, հետո գնահատականն էլ կտաք, այսօրվա գնահատականն էլ, բայց ինձ համար ասենք ձեզ, ամենակարևոր օրը մայիսի 9-ից զատ, այդ բոլոր ժամանակները, բոլոր օրերն էլ կարևոր են եղել։ Եղել է հունիսի 17-ը, երբ այդ վայրագությունից հետո գրեթե ծրագիր չկար, խորհրդարանական խմբակցությունները վստահության այդ գործընթաց, անվստահության գործընթացն էին սկսել, որը խորքում հայտարարություն էր լինելու միայն, և գիտեինք էլ նաև, որ իշխանավորները չեն գալու, ամբողջ ժողովուրդն էլ գիտեր, ինձ էլ այդ երկու երեք օր, որ ասել է ամսի 17-ին հավաքվել են անընդհատ կողքից և այլն, ասում էին, պետք չէ հավաքանել, որովհետև մարդ չի գալու, 500 հոգի է գալու, լավ առավելագույնը 1000 հոգի, մի արեք ես հավաքը, լավ չի։ Բայց ես ասում եմ, ես ժողովրդին ճանաչում եմ, գրեթե կասկած եմ չունեմ, ինչ եմ ունենում։ Եվ հազարներով մարդ է եկել, առանց ծրագրի, առանց նույնիսկ նպատակի ու թիրախի։ Դա նշանակում է նաև, որ մենք շատ անելիք ունենք այդ իմաստով, հենց այս ամբողջ գործընթացը դրա մասին է, շատ անելիք ունենք այդ ամբողջ փոփոխությունների միտված այդ մթնոլորտը ճիշտ ունավորումով տանել հասցնելու տեղ։Օրինակ, պարզ մի բան ասեմ, մեր երիտասարդությունը այս պայքարի բովում է ձևավորվել, մենք որպես այդպիսին չենք ունեցել, բայց այս շարժումի պայքարի միջից են իրենք դուրս եկել, այս մեծ ուժը, որ հիմա կա, գոյություն ունի, այն ժամանակ որպես այդպիսին չկար, մի քանի հոգու մասին էլ կարծես թե առաջնագիծը, այսօր ինչ են կարել, կազմակերպում ենք նաև ներգրավվածություն խոսնակների հարթակով, տարբեր ոլորտների մարդիկ ներգրավելու իմաստով, լայն շրջանակներ ավելի, քիչ առաջ, եթե չեմ սխալվում, ասեցի դրա մասին, մասնագիտական ուղղակի ներգրավվածությունների իմաստով, ոլորտային, ուսուցիչներ կան, որոնք այն ժամանակ չերևացող են, այսօր արդեն պայքարի բովում են, դասախոսներ կային, որոնք այդ պահին
անհասկանալի էր մեզ համար, իրենք ներկա են թե ոչ, այսօր պայքարի բողում են։ Այսինքն ինքը տրամաբանական երկրորդ շնչառության, շնչառությունը չասեմ, երկրորդ շրջանի մեջ է մտել, ավելի կազմակերպված ձևով։ Դուք շատ ճիշտ կերպով նշեցիք ամենակարևոր կետերից մեկը։ Եվ մենք տանելու ենք այն ճանապարհով, ինչպես ասում են, համոզելով բռնելու են այդ հակահերոսին, մենք բռնելու ենք, ինքը տեղ չունի փախնել, գիտի, որ տեղ չունի, այդ մասին էլ գիտի, շատ լավ գիտի, և դրա համար էլ գուշակ է նրա վիրում տուն, որ տեսնեն ինչ էր, որտեղ են բռնելու։ Իսկապես եմ ասում, բայց վերստին նշում եմ, այո, մենք այդ բոլորը անցել ենք, վերլուծել ենք, և ընդամենը մեկ ամսվա լայն իմաստով, եթե վերցնենք, արդարանալու համար չեմ ասում, կյանքում չեմ արդարացել ոչ բանից, զուտ արձանագրում եմ անում, վերցնենք պատերազ 20 թվականից հետո 4 տարին մեր տառապանքները, որի գլուխը մեր հայրենիքի կորուստն են, Արցախի ամենամեծ աղետն է, որ ես հանձնապես չեմ կարծում, որ պիտի մեռնեմ այդ չտեսած, կետ կլինի շիրիմ չունենալ։ Ուրեմն այս ամբողջ ժամանակահատվածի մեջ մենք հրաստանում եմ ասեմ, մենք ինքներս մեզ դրել ենք մեռածի կարգավիճակը, ելքեր փնտրելու և ինչ-որ ձևով չգտնելու, անհուսության կարգավիճակում, ինչ-որ զբաղումներ փորձելու, գտնել, որ հեռանալ ամեն ինչից, բայց ընդհանրապես ապրիլի 19-ին տեղի ունեցել են, ինչ-որ տեղի ունեցել, դեռ ապրիլ 19-ն ամենասկիզբն է ասում, բուն ժամանակաշրջանը, ասենք մայիսի, ապրիլի վերջն է, ընդհանրապես ապրիլի վերջին է տեղի ունեցել, ես ամբողջ շարժը, ընդհանրապես, և մենք մեր դիմացը համբերությամբ ունենք ճանապարհ անցնել, այդ բոլորը գնահատելով առանց ինքնախապերության։ Ես միշտ մեր պայքարի մեջ գտնվող մեր ընկերներին, գործընկերներին, գործընկերներին, ի՞նչ բառանքսավոր է գործընկեր, գնում են թշնամուն ասում, հարգելի գործընկերներ, ճիշտ են ասում, բայց գիտես, մեր ադրբեջանցի գործընկերները, բայց ճիշտ են ասում, ուրեմն ի՞նչ էի ասում, մեր ընկերներին, այս պայքարի մեջ գտնվող անձանց, բոլորին, հայրենակիցներին, հետևյալն եմ ասել, միշտ ասել, նույնիսկ ես մարզային մեր այցելությունների համար, ասել եմ, մենք ինքնախապերության չպիտի զբաղենք, չպիտի խապենք մեզ, նկարներով չպիտի առաջնորդենք, այդ նկարները լավ են, իսկապես լավ են, բայց միայն դրանով բավարարվելով առաջ գնալ չի լինելու։ Այ իրենք այդ նկարներն են ուզում մատուցել, տեսեք, մեզ տեսանյութեր մատուցեցին ներքին հանդից, վեր կացանք ռեալ գնացին ներքին հանդ, հասկանալու ինչ են ունում, լրիվ ուրիշ պատկերի մեջ հայտնվեցին, նույնը շուրնուխից, բոլորովին այլ պատկեր, և այդ նկարներով ինչ են արել, մարդկանց թշնամավար են տրամադրել, ինձ ու ձեզ, ասել են սյունեցիկ, վերջացած մարդիկ են դրան, բայց գնատես իրականություն ուրիշ է, չեմ ասում, որ ահռելի ուրիշ է, բայց ուրիշ է, հիմա ասելիքս ինչ է, որ ամենակարևոր բանը դա, ինքնախապերությամբ ես չեմ զբաղվելու, չի լինի, ում ինձ եմ խապելու, մենք մեզ ենք խապելու, ուրիշ բան չենք անելու, և մեր ուժերի չափումը շատ ճիշտ պիտի լինի, զգացմունքը զգացմունք, բանականությունը բանականություն, և զգացմունքը պիտի տեղափոխվի, այ հիմա այդ պրոցեսն է տեղ ունենում, զգացմունքը պիտի տեղափոխվի բանականության դաշտ, և այդ բանականության վրա է հիմնված զգացմունքը առանց թաքցնելու, որը շարժիչն է բնականաբար, հասցնելու մեր ուզածին, և կհասնենք մեր ուզածին, ես ասում եմ, չեմ կարող անընդհատ կրկնել այնպես է թվում, որ ինքս ինձ համոզում, որ չէ, ասա այսպես, չէ, այդպես չի,
Այո։ Ուրեմն այսքանը կարող եմ ձեր հարցին անկեղծորեն պատասխանել, առանց ծամծմելու, առանց թաքցնելու եւ որևէ այլ բաներ չասելու։ Առաջին պատասխանատուն ես ընդունում եմ դա, եւ բայց որոշակի պայմաններն ու մտածումներ ունենալու պատճառով, բայց դա երբեք որևէ ձևով արդարացնի չի։ Կընտրեմ։ Որտեղ ծածկ եղել մարդկանցով։
տեղը չի եղել։ Գրել քեզբանի համար, որևէ կամ ուժեր նաև ձեր շրջապատում մենք տեսնում են, երևի թե, այնքան է սարքը դրված չէ, որպեսզի շարժումը առողջանաս։ Գրել եք մի քիչ բաներ անում, բայց այնպես կազմակերպական առումով իմ մոտ է չնայ պահին է, որ ձեր կողք պիտի հաջողություններ համար կազմակերպական արձակ պիտի լինի։ Եթե շտորեքի ժամանակ դեֆիցիտը ամենաուժեղ կոլեկտիվները եղել են, արտադրական կոլեկտիվները եղել են, կոկտեյլները ամենաառաջավորը դրոշները եղել, կրթությունները։ Մենք կարողացել ենք ամենտեղ նմատում, որոնք խարցեր են ուտել, որոնք մարդկանց կարողացել են ամեն հարաբարակ։ Ես իմ եղած փորձելով ես խնդրում եմ հետաքրքրություն տալ սիրուհին աղջիկի օրինակը, որ ինձ կազմակերպիս երկի երիտասարդության։ Կազմակերպական առումով մենք դեղերով, ռեգիոններով թերություններ ունենք։ Շարժումը պիտի դապիսներ ունենա, մարդիկ ունենա, որոնք գործ անեն մարդկանց հետ։ Աշխատեն, դրասենյակներ են եղանի։ Երկու քիրախորված կարգուչ կա, այսպես ասենք, որի շարժումները զգացի, որ սրանք շարժումը շատ ակտիվացնում են, դեպի հայերական դաշնակցություն է, որի անգամ է մեր զպարտ է ութանասունի թողատարից։ Եվ դե դե ասացի, որ ես էլ ութացի, որ ախում էի շատ, շատ շատ ախում էի, որտև առաջանալու ժամանակ, ես տեսնում էի, որ աշտեղ կատարավոր ասացիները մասնաց։ Իշխանությունը կիրախավորեց եմ ուշին դեղը։ Ինչ որ չատով հաջողություն ունեցան հարկապես արձակների պարագայի, որտեղ դարտակցում էի դարմանկատարան կամ ինքար փաստով դերևս էլ սիպահերին արգի ապրան։ Եվրես որ արձակցին տեսնում ես, հանդիկում եմ նաև մեր ղեկավարներին ու կել է մնացել արձակի ղեկավարներին։ Կները իմ պամ եմ ասել, որ ամոր մարդիկ է։ Եթ դիկոլ կարովանի մեր շատ տները, եթ թիրախավում է ասացների, եվ ես մեղատում է ձեքերը հաստելու, եվ հեշտության սահմանը կացելու պատմելու է, ծրպատություն է սա։ Եվ ես ծրպավացի մեր ղեկավարը չի կարողանի պալասխանտային, երբ անդա հայտարարում ասմա, ես ելույթ եմ ունենում հանրային։ Ո՞ւր է քո ելույթը, դիմապետ չի եղել։ Ելույթը դեռ եղել ժամանակ, որ ձեր կողքը կամ է, ծրտադրում է, ձեր կողքը կամ է, եւ մեր դասերը դավաճան։ Որը չէ։ Ես ապրում եմ, ես էլ եմ ծրտադրում, հաճախ կան չէ դրում եմ դեր։ Ես էլ դրում եմ ասում, կազմակերպական դերություն է, քաղաքների մի քանի ղեկավարների դրել են, տարել են, լռել են մասնակցի, չկա։ Կազմակերպիչներ չունեն, արցախցիների հետ աշխատող չունեն։ Մեր սրբազանը ընդհանրապես սրբազանը մի քիչ կարողացել ես ինքնուրույն հանդիպել ժողովրդի հետ հավատացյալ, դե բնական այնտեղ ժողովրդի մասնակցությունը ավելի քիչ է, դրաման ես այսքան ասում եմ իմ փորձերով, կազմակերպական հարցերը ճիշտ գուզեք, տեղերում մարդիկ ունեցեք, կառույցներ ունեցեք, դրասանյակներ բացեք, թող մարդիկ աշխատեն, նախապատրաստեն, առաջիկա մեր ծրություններին այն հավատի, որ մենք բոլորս ձեր շուրջն ենք։ Շնորհակալություն։ Ելույթ է, չէ՞ սա։ Նախ որ ինչ վերաբերում է ամենայն հայոց հայրապետին և Կիլիկյո գաղակալին և ընդհանրապես եկեղեցուն, ես ամսի 26-ին հայտարարություն արել եմ և սա որպես անձնական որոշում և դրսևորում իր ողջ պատասխանատվության հանձնում արել։ Վստահաբար որևէ ժամի, որևէ տեղ, որևէ կերպով եկեղեցին ինքը կորոշի, թե ինչ ձևով մասնակցել։ Ես 30 տարի ապրել եմ և ապրում եմ մեր եկեղեցին կյանքում ու ծոցում, և այդ ընթացակարգերն էլ գիտեմ, պատկերացնելն էլ, որոշում կայացնելն էլ, ինչու և ինչպես լինելն էլ։ Այնպես որ ժամանակը կգա, ժամանակով ինչ-որ ճիշտն է, այն էլ տեղի կունենա։
Ինչ վերաբերում է Արցախի իշխանություններին նախագահի գլխավորությամբ, պետք է ասեմ, որ առաջին սովանից իր աջակցել են մարդիկ, մեղ կլինի, եթե ես ասեմ, սխալ է, հիմա դրսևորման չի եղել, հիմա դրսևորման տարբեր կերպեր կան, ձևեր կան, դա ամեն մարդ ինքն է որոշում ինչպես անում, ինչպես ճիշտ եւ հարմար է տեսնում, բայց որ աջակցությունը թե պատգամավորների կողմից, թե գործադիր գլխավորության պարոն նախագահի տեղի ունեցել է, հենց այս քաղաքում ենք հանդիպել մենք առաջին անգամ, այստեղ, Կարկուտի տակ, ասեմ իմ անունը, և էլի են կրկնում, աշխատանքները կարևոր են երևացող մասը կա, չերևացող մասը կա, կարևորը չերևացող մասը ինչքան արդյունավետ ես անելու. Այո, ես էլ կուզեի, որ ես Դահլիճը լեթ-լեցում լինել, բայց մի գուցե մենք չկարողանայինք որոշակի իմաստով աշխատանքային, ինչ ասեմ, օգուտներ քաղել. Ավելի լավ է 5 հոգի մարդ լինի և լինի ճիշտ ու կոնկրետ և ուղիղ, քան թե հազարներ լինեն և 5 հոգի չգտնես մեջ. Ես այդպես եմ տեսնում. Միշտ էլ ասել եմ, մի կողք եղած մարդիկ միշտ ասել կվկա են։ Ասել եթե գյուղում, քաղաքում, որև է թե Սեպեն գյուղ ավելի ընկալելի է։ 500 հոգի մարդ կա, բնակիչ, բայց ընդամենը մի հոգին է, որ հավատում է մերը շարժման ու առաջնով և հավատում է, որ ապրում է ուղակի ցավն ու տառապանք այսօրվա, այդ մի հոգին է հաղթողը, այն 499 հոգին հաղթող չեն, որտով այդ մի հոգին դուրս է եկել նախ այդ 499 հոգու դեմ, և միևնույն ժամանակ չի վախեցել մնացած հարակից այսպես կոչված ռեպրեսիաներից։ Հիմա սա պատկերն է, որ մենք ունենք, և ճիշտն է, բայց այդ պատկերի արտացոլումը նաև փողոցում ենք տեսել մենք, այնտեղ էլ կա, ես մենակ ես Դահլիճում նստած մեր ակտիվիստները չեն, էլի ինքնախապեության չպիտի զբաղվենք, բայց մեր անելիքները ճիշտ գիտենք, ասենք ճիշտ գիտենք, գործադրենք և մեր ուժերի չափումը ճիշտ անենք, որպեսզի այդ, երբ որ մարդը ուժը չի չափում, հարվածն թույլ է լինում, դա իրականությունը, մնացածը լաստուց, առաջիկային ձեր ասացի պես ճիշտ կազմակերպելու դեպքում, դրանք կլինեն գրասենյակների տեսքով ավանդական, թե կլինեն այլ տեսքով, այդ ընթացքի մեջ է գրում, հենց դրա համար ենք ես գտնում, երկրորդ բանը որ պետք է ասել, օրինակ անցյալ օրը քաղաքական ուժերի հետ, որ հանդիպում էինք, խոսում էինք, առաջարկը կար մեծ խորհուրդ ստեղծել այն դասական ձևով ծանր կառույց և այլն, այդպես ես ասում եմ, ես դրան շատ համաձայն չեմ, որովհետև փորձը ցույց է տալիս, որ այդ մեծ ծանրակշի այսպես երևացող կառույցները շատ գործ չեն անում, ասում եմ, եթե կարող եք ամեն կազմակերպություն, ամեն կուսակցություն շարժում, մոբի վերցրեք մի հատ ճյուղ այս բանը, ես մեկ երկուսին հանձնարարել եմ ինչ անեմ, և շատ արդյունավետ աշխատում են միջավայրից, վերցրեք մի հատ ճյուղ և ասեք, որ այս ճյուղը, այս դաշտը, այս նիշը ես եմ պահել, ինչպես պատերազմի դաշտումը, հանձնարում ես այս ինչ բան անում, ես ինչ դիրքը պահելու, և այդ դիրքը պահում են այս մարդիկ, հիմա ես դրան եմ համաձայն, այսինքն ոչ թե համաձայն, այդպես եմ պատկերած, համակարգող խորհուրդ ենք նոր-նոր ստեղծել, որը արդեն որոշակի իմաստով նախատեսումներն ունի ինչ են լինելու, ինչպես ասեցի խոսնակների հարթակ ենք ստեղծել, որը դարձյալ ինչ կերպով արդյունավետ դառնալու, այն մնացածներն էլ պատմեցի արդեն ինչ են կարող, նոր տեղեկատվական համակարգի նոր մեթոդաբանություն, ձևը, կերպը, տարբեր շերտը, Սյուրքից ժողովուրդ կա այսօր, որ քիչ առաջ հրազդանում ասում էին, ինձ համար էլ անակնկալ, ոչ թե երևացող պաստառները, այն չերևացող մասի գործողները, թե քանի օրերի ընթացքին
արձանագրվել են դրան։ Եվ մենք պարզապես դե համբերության կառուցելով քայլ առ քայլ հասնենք մեր թիրախը։ Այս թիրախը մեկն է, չարիք, այնտեղ նստած նեռը, որս քիչ առաջ Հրազդանում ասում էին, մուլտերի հեքիաթների մեջ կան, չէ, ցախավելով թռնող բախարդները։ Հիմա քանի որ ցախավելները գողացել են 60,000, 60,000 ցախավել կար Երևանում, 60,000 ցախավելը գողացել են, ստիպված հեծանիվով աման գալիս։ Մայրաքաղաքը, մայրաքաղաքը։ Ասեմ արցախցիների պարագային ասեմ, այո ճիշտ է, հատուկ թիրախավորված են։ Այս պայքարի բուն նաև բովանդակային իմաստով, եմ որ ասում են ազգային ազատագրականի երկրորդ, այն դա կանխելն է, որ սա այդ ողբերգության մեջ գտնվող մարդկանց, որոնց դու ես պատճառել, նեղ, դու ես պատճառել, որ այդ մարդիկ հայտնում են այստեղ, ու հիմա էլ հատուկ թիրախավորել, այո դա ակնհայտ է, կալանքի տակ գտնվողներին, այդ ոստիկանությունը, որ հարվածները ասել, հատուկ ասել են, մարդուն հարվածել են երիտասարդի, որ այդ գիշեր հիվանդանությունը հանդիպել, ասում ծեցում էին առանց հարցնելու, երբ իմացել են, որ արցախցություն, ասում են, բայց շուտ ասեիր, այսին, չեմ չափազանցում, կարծեմ արձանագրված էլ կա։ Հիմա դա մեզ թույլ տա, որ մենք ինչ-որ ձևով այս եղածից հետ կանգնենք, ոչ, հակառակը, այսօր 90-ամյա տատիկ են տեսել, քնարիկը, տիկին մայր, քնարիկ մայրիկը, թաղավարտ գյուղից, ու կարող մարդ ուրիշների համար հասկանալի չլինի դա, բայց ինձ համար անպատկերացնել է, աչքերի մեջ նայել է, տառապանքը տեսնել ու կողքով անցնել, 90 տարեկան, նոր տնից տեղահանված, գերեզման, զավակը մինուճար զավակն էլ թողած, զողված է։ Նա դրա պատասխանը մենք տալու ենք, թե չենք տալու։ Այս ամբողջը դրա մասին է։ Արթուրը չի թողնում, որ խափեմ, թե այսօր Գերմանիայից ովքեր են եկել հանդիպել։ Չիմացան Արթուրն ո՞վ է, ոչ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից խմբեր տարբեր փոքր մեծ, ազդեցիկ մարդիկ, իրենք էլ են ուզում դառնան խորհրդի անդամներ, բաներ, մասնակցեն, իսկապես եմ ասում, առաջարկներ են անում ինչ ձևով իրենք մասնակցեն։ Ռուսաստանից շատ ուժեղ մարդիկ, ներդրող մարդիկ, որոնք մեր հետ միասին փողոցում են եղել, կան, գալիս են, բայց ամենակարևորը, որ ճիշտ են ընկալել է շարժման էությունը, հասկանում եք, կներեք, կարողացած ացած, մեր երեխեքն են, մեծերը ավելի անհամբեր ու երբեմն անհասկանալի կեցվածքով են, քան այդ երեխաները։ Հիմա ոմանք ասեն, դե զգացական է դա, բայց չէ, զգացական չէ, երբ որ այդ փոքրիկը նկարա նկարում, որտեղ մի կողմը չարիքի ձեռքա, մի կողմը բարիքի ձեռքա, մի կողմը գրված է, կարծում ինչ էր գրված, ԿՊ էր գրված, թե ինչ էր գրված, մի կողմը գրված է սրբազան սրտով, մի կողմը սև ձեռքա, մի կողմը լուսավոր ձեռքա, որոնք երկուսն են ուղված են Հայաստանին, այդ երեխին նկարել բերել են որպես սրտով, Ռուսաստանից, ուրեմն ոչ մեկ բան չի ասել, այդ նշանակում է, որ այս բովանդակությունն էությունը տեղ է հասնում,
Անցյալ օրն էլ մի փստիկ Ամերիկայից եկավ, կանգնեց, ասեց. Մի հատ էլ ջան ասեց. Ասեց, Սրբազան ջան, խնդրում եմ, որ մեզ ազատեք այս չարը, ո՞նց էր ձևակերպած, այս չարիկներից, չէ՞։ Ազատեք հայրենիքը այս չարիկներից։ Ինչու եմ ես սրանց մասին ասում, քաղաքական գործիչների համար շատ բնական ձևով միգուցե սա անկալելի չի։ Բայց ինձ համար այդ խորքն է տեսանելի։ Եվ երբ մենք ամբողջության պատկերացման մեջ կհասնենք այդ աստիճան և կհասնենք, մնացածը, ինչպես կասեք դուք ասկերանում, տեխնիկայի հարցը։ Երբ կռվում էինք թշնամու դեմ։ Մենք ավելի մեծ կռվի մեջ ենք, քան մի հատ, ասենք, անձի հեռացնելը։ Բայց դրանք զուգադրվում են։ Չես կարող ասել, մենք ավելի մեծ կռվի ունենք, քան սա, ես մոռանաս գնաս նրա, չէ։ Սրանք իրար հետ են։ Սրա պատճառով է մեծ կռիվը գոյացել, բայց ես մեծ կռիվն էլ պետք է հաղթենք փոքրնել հետը։ Եվ դրա համար է հոգևորական։ Ուրիշ պատճառ չկա։ Ինչի համար, որովհետև դիմացը ներն է։ Ուրիշ ով պիտի վերցնի այդ հանձնառությունը։ Թե հարց չունեք, մի տվեք, հանգիստ մի տվեք։ Համե։ Այո, շատ տխուր են ձեր դեմքերը, այս առաջ շարքեր ժպտում են, հետևի շարքեր չեն ժպտում, ամե, հաղթանակ են տեսնում, տեսացը, տեսացը, ես ինչու ասեցի ամսի 17-ը շատ կարևոր էր, որովհետև այդ ամբողջի վրա, այդ հազարավոր մարդիկ եկել է, և գիտեմ, որ անելիք են չունեմ խորքում, որ անելիք չունեմ, բայց եկել են այդ մարդիկ, այդ դա է հաղթանակի գրավականը, իմ ենք կարող է շատ մարդկանցով հավաքենք փողոցում և չիրագործենք, բայց կարող ենք քիչ մարդկանցով լինել և իրագործել ինչ որ պետք է։ Կամ նույնիսկ փողոցում չլինելով իրագործել։ Այն մնացած մանրամասները չասեմ։ Ինձ անընդհատ ասում եմ, աշխարհաքաղաքական ուժերը չեն ասում, սկզբունքով ասում եմ, ես որպես հայ մարդ, հոգևորական, Հայաստանի սեփական օրակարգը պատկերացնող մարդ, հավատացեք, ոչ մի քաղաքական, աշխարհաքաղաքական ուժի հետ ոչ խնդրանք, ոչ էլ պայմանավորվածությունը գոյացնելու, զուտ նրա համար, որ ես չարիքը վերանա, չէ, այդ մենք պետք է անենք։ Պարոն Դանելյանն ասում է ժողովուրդ, ինքը ժողովրդի ձայնն է, ասում է ժողովուրդ ուզում է, որ անհատապես է շփվենք։ Ոչ մեկ արձագանք չտվեց, որտեղ էս անհատությունը։ Քեզ հակում ասել են, գաղտնի ասել են, դու գործով ես բավի Տիգրան, անհատապես շփվեց։ Մեր Տիգրանը մեր երիտասարդության պատասխանատունը, մեր օգնական նմայան։ Բայց դուք ասում եք գնում ենք իրազեկում անում։ Հետ ինչ իրազեկում եք, 5 րոպեն վերջացրեց, 40 րոպեն եք վերջացրեց, հալալա ձեր իրազեկում։ Պարոն Արությունյան, պարոն եք ասել, թե անհատապես եք շփվելու։ Շատ լավ։
անհատապ է շփվենք։ Շնորհակալ չէ դիգը։ Ամենաուրախը դու ես, տեղ ունես գնալու։ Շնորհակալություն բոլորիդ, Աստված զորացնի ձեզ, ապրեք։ Անհատապես շփվի։ Ինչ է։